Զավեշտալի է։ Տապալում եք, քանդում եք, ինչն եք տապալում, ինչը, որ 2010 թվականներին պետական բյուջեի հաշվին սոցփաթեթով 10 միլիարդ դրամ դուրս գրվեց եւ ապահովագրական ընկերությունների կողմից հետո 6 միլիարդը գրած որպես շահույթ, էս էր տապալումը։ Իսկ մենք այս տարիների ընթացքում մանրամասն քննարկել ենք, ձևավորել ենք, ձևակերպել ենք, հաշվարկել ենք եւ ներկայացրել ենք ամբողջական ապահովագրական համակարգի ներդրման բարեփոխում։ Հաջորդիվ մենք մարզային ու ոչ միայն մարզային բժշկական կենտրոնների վրա վերջին տարիներին 40 միլիարդ կապիտալ ծախսեր ենք արել, մոտավոր արժեքն եմ ասում։ Հարգելի գործընկերներ, բավական է մարզերին սեգրեգացնող ձևակերպումներ անել։ Այո, մեր ուշադրության կենտրոնում է մարզերի բժշկական կենտրոնների ամբողջական վերափոխումը եւ այդ ճանապարհը սկսվել է 2020-ից, հենց առաջին իսկ ուրեմն կապիտալ ծախսերում ներառվել են հենց մարզային կենտրոնները։ Սիրելի քաղաքացիներ, դուք ազատ եք լինելու ընտրել ձեր բժշկական կենտրոնը, անկախ նրանից մարզի բնակիչ եք թե չէ։ Տիկին Գրիգորյան, ես հասկացա, որ ձեզ փաթեթը այն ժամանակ էլ հետաքրքիր չէր, որովհետև այն հրապարակված է եւ դուք այդպես էլ չեք ծանոթացել ու նույն հարցի ինձ հիմա տալիս եք։ Եվ հաջորդը 63-64 տարեկանների հետ կապված առաջարկն էլ օր առաջ ուժի մեջ կմտնի, եթե ձեր խմբակցության շատ կարկառուն ներկայացուցիչներ չսպասեն գույքի բռնագանձման որոշումներին եւ կամովին ավելի շուտ վերադարձնեն տարիներով գողացած գումարները։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։